Մենք հարցեր բաժնում ենք եւ ունենք եւս մեկ հարց Էռնեստ Ավանեսով, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Ավինյան, սա ավագանու նիստ է, ոչ թե գործակարգավարական, այս բոլոր հարցերի պատասխանը ձեր մեջ դուք կարող եք փակածո ուղիղ եթերում նաեւ ձեր սիրելի կարող եք այդտեղ բարձրացնել եւ բոլոր հարցերի պատասխանները ստանալ։ Պարոն Սարգսյան, իմ հարցը կապված է օրակարգի հետ, օրակարգ բերված հարցի հետ, մասնավորապես կայնատեղիների հետ կապված։